Գիտեմ, որ նեղ վելես։ Իսկապես։ Ես ուղակի ուզում եմ կողքիդ լինեմ այս դժվար պահին։ Աննա, բաղվա հետ կապված ամեն ինչ պատրաստ է։ Ինչի մասին եք խոսում։ Բաղի երեկոյան 8-ին կլինես մեր տանը։ Էրիկի ծնդի հետ կապված հավաքվում ենք։ Հեչ լավ ժամանակ չի։ Անահիտը ինքնախնդրել, որ փոքրիկ խնջիկ կազմակերպեմ։ Սետ, Անահիտը հաստատ ինքնախնդրել, որ Էրիկի համար այդ պարտին կազմակերպես։ Հա, անձամբ Անահիտն է խնդրել։ Ու ասաց, որ ուղղակի ուզում է Էրիկին գոնե այդ օրը երջանիկ տեսնի։